Լավ, որպես այդպեսի սահմանազատում, համ սահմանագծում գոյություն չունի։ Սա միակողմանի հանձնում է։ Նայեք, մեր աչքի առջև բերքաբերցիկ ուրախացել են, որ իրենց հողեր են վերադարձնելու։ Զրո, ոչ մի բան։ Հակառակ եկել են կանգնել են դիմացները ադրբեջանցիկ եւ չեն գնում։ Եվ չեն էլ անելու ոչ մի տեղ թուրքիզմը հողի մասինը։ Մի մտածեք, որ որևէ փաստաթուղթ, որևէ թուղթ, որևէ սահմանազատում, իրենք մի սանտիմետր հող հետ կտան։ Անցյալ օրը գնացել եմ Սոտք, այսօր Իշխանասարով ենք անցել։ Նրանք եկել հասել են մեր դռան դեմը, ոչ մտածում են հետ գնալու մասին, ոչ մի բան։ Եվ ասում եմ միշտ, լավ, եթե բարեմտությունը, սահմանազատումը, լավ, ընդունենք մի պա, որ այդպես է։ Մի պա ընդունենք։ Բա ինչու եք գնացել 90-ականների խնդիրների մեջ մտել եւ 2 տարի առաջվա խնդիրների մասին չեք խոսում։ Ընդամենը 2 տարի է, չէ՞։ Իշխանասար էստեղ է, չէ՞։ Սոտքը։ Սոտքը կացա է դարձել այդ գյուղը։ Լավ, ինչու դրա մասին չեք խոսում։ Սա սահմանազատում չի։ Ես գիտեմ։ Սա հայրենիք հանձնելը։ Եվ ինչ է, որ հիմա կիրանցում տեղի է ունենում։ Ուղղակի ողբերգությունը։ Հետևաբար դուք ինչ որ ասում եք, բանական մարդու համար եք ասում։ Բայց դա տեղի չի ունենում, տեղի չի ունենալու։ Եթե տեղի չունի, նշանակում եք ձերասած դեպի սահմանը ազնել։ Կարելի է այսպես անել, եթե իրանք համաձայն են այդ պայմանների։ Ձեր անունն ինչ է։ Գալուստ։ Գալուստ ջան։ Ուրեմն պայմանների համաձայնվելը մի հատ պատկերացրեք ոնց է լինում, չգիտեմ։ Բայց դեռևս սահմանազատումը չավարտած, քո հակառակորդն ասում է, որ սահմանադրությունը կփոխես, նոր խաղաղություն կընկնեմ։ Բայց դեռ սահմանազատման գործընթացի մեջ են։ Սա նշանակում է հարկադրանք, պարտադրանք, թելադրել անել, ինչպես որ քիչ առաջ նշում էին, չէ՞, Գորիս Կապան ճանապարհը։ Եվ Կապան մեղրին։ Ինչու եղավ այդպես։ Ո՞վ արեց, ի՞նչ պատճառով։ Որտեղ է դա փաստաթղթավորված, ի՞նչ հիմքերով։ Զրո։ Սա է ամբողջ խնդիրը։ Մենք սրա մասին ենք ուզում, որ մտածենք։ Արա ջան, մեր հերոսների Կարենի պատանով ամանը, հա, ծանոթ ենք երակա։ Ոչ միայն Կարենի, հա, ծանոթ ենք ծանոթ։ Դե Կարեն չէին քուճուր ասում էր, Նարաքսյան ասում էր բանի Աստղիկին ճանաչում է։ Հա։ Նորից ունեք բալի։ 2 տարեկան։ 2 տարեկան։ Հա, 2 ամսական։ Ձեր որդին զոհվել է Շուշիում նոյեմբերի 7-ին։ Ինքնասպան է եղել, որ գերի չի մնի։ Եթե դե Սյունիքից եք դուք ու Արցախի, ահա, այո, եւ Արցախի կորստից հետո Սյունիքը ուղիղ վտանգի տակ է եւ խոսում է, որ հաջորդ սահմանազատումը այստեղ է լինելու, հաշվի առնելով նաեւ, որ ձեր որդին է զոհել իր կյանքը հանունեն հայրենիքի, որն այսօր սահմանազատում են կամ սահմանագծում, ինչպես իրենք են անվանում։ Այ հիմա դուք մեկ փոքրիկ որդել ունեք, հա, ինչ զգացողություններ կան հայրենիքի։ Մեկ ամեն ինչ ուզում եք նենց լինի, որ լավ լինելի Հայաստանը, որ փոխվի իշխանությունը, որ դեպի լավնի, որ այս գոնե փոքրիկ երեխաները ապագա տեսնան, այլ այդպես կորուստներ չտեսնակ էլ, որտեղ դա ամեն ապագան ինչը ձեզ խոստանում են, դուք չեք հավատում այդ ապագան։ Չէ, առաջին օրվանից իրար չեք հավատում։ Առաջին օրվանից ու պատերազմի առաջին օրվանից միջև էս առ այսօր ոչ մի լավ բան, ոչ մի ճիշտ, ոչ մի պայատքա չի եղել։ Դաժե տղուս ծորի երկու հրամանատարները, Զորամաս հրամանատարը, Դասակ հրամանատարը նույն իրանց խափելով պայել են Շուշիում ու իրանք փախստի։ Մեկը Գևորգյան Հայկ Դասակ հրամանատարը, ինքը Արցախցի է։ Արտյոմ Արաքելյանը ժամանակավոր եկել է Կամանձին փոխել, ինքն է նույն ասում, այմանա երեխեքը զովելու են քիչացնեի։ Իսկ ինքը փախել է դեպի Ստեփանակերտ։ Ասում հրաման նա եղել։ Տղաներին պիտի իջացնեին հանգստանալու, եթե լեն խափել։ Սա խափել են, պայել, փախել երեխեքը վիրավոր կրված։ Ուասավ արդեն ինչ են արել։ Հիմա Շուշի անկելու մասին լուրերը շատ հակասական։ Շուշին չեն, Շուշին հանձնեն։ Շուշին սա հանձնված է 100% անոց։ Շուշին վերևից իմ նման 3 հոգի լինեին կարային պային։ Շուշին հանձնած է զորով
ազերինը մտել է իրան զորքով, ոնց պետք է գալ, իրանք հարձակվել են ու ժամը 1-ից հետո ամսի 7-ին միանգամից չնախատեսված հարձակումը կատարվել մեր հայկական բանակի վրա։ Այ այդ այդ այդ։ Զորքը կռվել է, հա, հա, սուշիում էլ աղե մատույցներում էլ։ Կարենի հետ խոսացել եմ ամսի 7-ին առավոտը ժամը 8:15, դրանից հետո հեռախոսները մոտը կապը կա, բայց ինքը մեր հետ չի կապնվել, որովհետև չի ուզել ասի ինչի մեջ է։ Մենք արդեն սաղ գիտեք, ճշտել ենք, տվյալները կա, այլ ոչ մի սուտ բան չկա, սաղ մեղքը իրանց վրա է, միջև այսօր բոլորից լավ խափում են, ճիշտ է, ինձ նման մարդկանց վրա չի, դա միայն զոմբիներին է վերաբերում, որ իրանք հավատում են կոպիտ ասած կուտը լավ ուտում ու ապրում։ Իսկ մեր տղան մեր համար սերավնոյ է, այսինչ, ես ինտոուս հետո մտածել ու ոչ ունեմ։ Ես մենակ մի բան եմ ասում ու էլ եմ ասել, ես ինչ ցավով ապրում եմ, այդ տարոսը իմ ցանկանում եմ, այն մարդկանց, ովքեր որ ինձ բերել են այսօրվա, ու նման ես լիքը ծնողների, ովքեր ճիշտը դատում են, ճիշտով ապրում, այդ իրանց եմ ցանկանում, որ իմանան մեկ 20 թվից հետո ինչ ձև եք ապրում, միջև առ այսօր։ Գոնե ցանկանում եմ այս երկրին արագ նորմալ ղեկավար, շուտ փոփոխություններ, որ գոնե սիրտներս մի քիչ հանգիստնի, մեր տղաների թափած այրուն էլ չդառնա իրանց ասած հանու ոչինչի, դառնա, որ մեր տղաները իրան կռվել, պայքարել են, բայց իրանց դավաճանել, իրանց խապել, հանձնել են ու տղաներին սպանել, որը ոնց ամենադաժան ցավերով։ Շատ բաներից եմ պիրակ, շատ բաներ գիտեմ, լսել եք, կապնովել եք, իրանց մուտիլով չի հրամատարություն ամեն անգամ խապում է, բայց ես արդեն լիր ճշտած իրանց հարցը հետ այս իրագի չեն կամ պատասխանեի աշխարհի տակի։ Հանդիպում ես չէ, չեմ գնացել, դատարան գործերը տված, ոչ մի բան, արդեն մոտավոր 2-3 տարի է, ոչ մի բան։ Այսինքն հակված էլ չեն դատականությունը։ Մի անգամ զանգել եմ, 2 հաշ տվել, վсё, դրանից հետո փակված զրույց չկա։ Հա, իրանք են։ Դուք 1000 ներողություն, դուք չեք հավատում նաև արդար դատականությանը, որովհետև մի ձեռքը մյուս ձեռքին չի պատժի։ Էս կա, ոչ, էս կա մեղավորներ կա, որ մեկն է դուր պատժվել, ես որ իրանց սպասեմ։ Չէ, ես իրանք չեմ սպասում, ոչ մի ձև։ Ոչ մի ձև ու միջև այր այսօր, ոչ մի բան, որովհետև չկա դրա մեջ ճշտություն։ Իսկ արդարադատությունը իշխանապողությունն է իշխանապողությունից հետո կլինի ձեր կարծիքով։ Արդարադատությունը իշխանապողությունից է նորմալ ձևի գարվի, հնարավոր է։ Դրան պես չի լինի։ Իմանությունից ճնշումներ կան, որպես զոհված ինտարողի ընտանիք ձեր վրա, որպիսի չմասնակցեք հանրահավաքներին կամ փոստում։ Եհի ու ինձ օկարա ճնշի, ես իմ ճիշտ սարա չեմ տանում, ես ոչ մեկին ոչ մի բան չեմ ասում, ասում եմ այն, ինչ որ իմ սրտիս է։ Ընդամենը ես ճշտի համար եմ պայքարում, ուրև իրացից էլ ենես չի, որ ինչ պիտի ճշտեն։ Ես կանից հետո ես վախենալու ինչ ունեմ, թո իրանք վախենան, ես վախենալու բան չունեմ։ Ես այդ տղան եմ, որի ճիշտ ասող եմ։ Իրանքը բումերանգ է, ինչ լինելու է, այդ փոստը իրանք կորել է մեր համար, այդ փոստը վաղան իրանք են ունելու, ունես չի, որ ամեն ինչը գնում է իրանց ուզածով ու արդարը, տենց բան չկա։ Եթե իրանց համար ճիշտ արդարություն, խաբեբայություն, որը որ մեր համար լրի սուտ է։ Սրբազան, պայքարի մեջ ի՞նչն է ձեզ հավատներ շնչում, ի՞նչին եք վստահ։ Հավատները իշխանությունը անդադար քարոզում է, որ սա մարող շարժում է, բայց ինքներդ եք տեսնում հենց ձեր կողքին կանգնած ինչքան մեծ թվով ոստիկաններ են, որոնք նաև նկարում են ձեզ բոլորի թերթով։ Նկարում են, նկար են, ինչ եմ անում, թո նկար են, կարանգան դեմս է կան են, նկար են։ Պայքարին են, որ ամեն ինչը փոխվի, արդարություն գա, մեր երեխեքի ամեն ինչը, իրանց այդ մահը, այդ իրանց անտեղի մահը, տենց ասեմ, ճիշտ է, իրան կռվել են ճշտի համար ամեն ինչ արել են, բայց դարելա վերջում ես, գա ամեն ինչը դուզ գա, ջրիր ես պարզվի, մեղավորները դուզ պատժվեն, այդ կան բան, պատժվեն, ով մեղավորա։